Հայաստանի վարչապետը Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահները երեք Մոսկվայում կայացած հանդիպման արդյունքներով նոր հայտարարություն են ստորագրել, խոսքը տրանսպորտային ենթակառուցվածքների մասին է։ Այսպես տարածաշրջանում բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերն ապաշրջափակելու մասին ԵՌԱԿՕՄ հայտարարության 9-րդ կետ իրականացման նպատակով ստեղծվում է աշխատանքային խումբ, որը մինչեւ 2021 թվականի մարտի 1-ը կողմերի կողմից ամենաբարձր մակարդակով հաստատման կներկայացնի Ադրբեջանի եւ Հայաստանի տարածքով իրականացվող միջազգային փոխադրումների կազմակերպման իրականացման և անվտանգության ապահովման համար անհրաժեշտ նոր տրանսպորտային ենթակառուցվածքների օբյեկտների վերականգնման և կառուցման միջոցառումների իրականացման ցանկ և ժամանակացույց, նույնքերպ Ադրբեջանի և Հայաստանի կողմից իրականացվող փոխադրումների համար, որոնք պահանջում են հատել Ադրբեջանի և Հայաստանի տարածքները։ Երեք բացի ԵՌԱԿՕՄ հանդիպումը վարչապետն ու Ադրբեջանի նախագահ առանձնազրույց են ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, որից հետո Իլհամ Ալիևը հայտարարել է, ավելի քան 30 տարի անց Ադրբեջանը Հայաստանի տարածքով տրանսպորտային հաղորդակցության միջոցով կապ կունենա Նախիջևան ինքնավար հանրապետության հետ։ Հայաստանի հանրապետությունը Ադրբեջանի տարածքով երկաթուղային ելք կունենա դեպի Ռուսաստան և Իրան։ Պուտին-Փաշինյան երկկողմ հանդիպումից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերահաստատել է, Ռուսաստանը եղել և կմնա անվտանգության գլխավոր մեր ռազմավարական դաշնակիցը։ Այս հանդիպումից հետո Վլադիմիր Պուտինը նշել է. «Իմ կարծիքով, չնայած խնդիրներին, որոնց մասին դուք ասացիք և որոնք դեռևս մնում են չլուծված, հուսով եմ, որ կհաջողվի համաձայնության գալ բոլոր խնդիրների, այդ թվում հումանիտար բնույթի հարցերի շուրջ»։ Ուզում եմ ասել, որ մեր հարաբերությունները եղել են, կան և կլինեն դաշնակցային, բոլոր առումներով մենք մտերիմ գործընկերներ ենք», նշել է Պուտինը։ Երեկ Մոսկվայում կայացած և 4 ժամ տևած ԵՌԱԿՕՄ հանդիպման ավարտին Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ գերիների հարցը չի հաջողվել կարգավորել։ Գերիների վերադարձի հարցի տապալումը նաև Ռուսաստանի հեղինակության հարցներ, հայտարարել է անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը։ «Որևէ կերպ չպետք է թույլ տալ, որ առանց գերիների հարցի լուծման տեղափոխվենք ԵՌԱԿՕՄ հայտարարության 9-րդ կետի իրագործում»։ Եվ գերիներին չվերադարձնելու այս քաղաքականությունը առավել մեծ զիջումների, հենց տրանսպորտային հարցերում, ապաշրջափակման հարցերում, առավել մեծ զիջումների հասնելու ունես գերիներ Ալիևի լոգիկայով, դա մի լծակ է միշտ Փաշինյանին թույլ պահելու համար։ Ես ավելին ասեմ, եթե դու գերեվարված ես, որովհետև ըստ էության մենք բոլորս պիտի արձանագրենք, որ մենք գնացել էինք այնտեղ, մեզ համար ամենակարևոր հարցը հենց դա էր, վարչապետը իր գրառմամբ առնվազն գոնե հավաստիացրել էր, որ իր համար 8-րդ կետը և 9-րդ կետը այլևս հավասար կարևորություն ունի այս քննարկումների համար, այս հանդիպման համար, և մենք տեսնում ենք, որ արձանագրվում է ամենակարևոր հարցը, ամենացավոտ հարցը մեր հասարակության համար՝ տապալու։ Ես նախորդին խոսել եմ նաև այս հարցով արտգործնախարարի հետ, մենք կուսակցության հետ հանդիպել ենք, և ես կարծում եմ, որ մենք սրանով չպիտի բավարարվենք, և չպիտի որ մենք ունենք այսպիսի սցենարի ընկալում, որ Ադրբեջանը հեշտությամբ չի գնալու ընդառաջ և չի զիջելու, և հիմա Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը, կարծում եմ, պետք է դիմի միջազգային բոլոր կառույցներին, կազմակերպություններին, նաև առանձին երկրներին, և պիտի ամբողջ միջազգային հանրության ուշադրությունը հրավիրենք այս խնդրի վրա, և որևէ կերպ թույլ չտանք, որ առանց գերիների հարցի լուծման մենք տեղափոխվենք 9-րդ կետի իրագործման։ Քաղաքագետ Հակոբ Բադալյանի պնդմամբ գերիների հարցը չի լուծվել, քանի որ Փաշինյանին առաջարկել են պայմաններ, որոնց նա չի համաձայնվել։ Կարող ենք եզրակացնել համենայն դեպս արվող հայտարարություններից, որ կողմերը մնացել են, այսպես ասած, իրենց դիրքորոշումներում, և սկզբունքային որևէ համաձայնություն, որևէ հանգուցալուծում կամ նոր իրավիճակ չի ձևավորվել, համենայն դեպս այդ հայտարարությունները դրա մասին են վկայում, մասնավորապես այն, որ Նիկոլ Փաշինյանն էր հայտարարել, որ չի հաջողվել լուծում գտնել գերիների հարցին, իսկ այդ հարցը Երևանի համար ամենակարևոր և ցավոտ հարցերից մեկն է, և եթե այստեղ լուծում չի գտնվել, ապա պետք է ենթադրել, որ Նիկոլ Փաշինյանին առաջարկվել են պայմաններ, որոնց նա չի համաձայնել, որոնք նա անընդունելի է համարել, և ըստ երևույթին դա էլ բերել է նրան, որ ռազմագերիների հարցում որևէ համաձայնություն իր հերթին չի տվել Ալիևը։
Իտալիայի խորհրդարանի նախկին պատգամավոր եւ Եվրախորհրդարանի նախկին անդամ Լուկա Վոլոնտեն կոռուպցիայի համար դատապարտվել է 4 տարվա ազատազրկման։ Իտալական La Repubblica լրատվական գործակալության տեղեկացմամբ դատարանը ճանաչել է, որ Վոլոնտեն չարաշահել է պաշտոնյական լիազորությունները ադրբեջանցի երկու քաղաքական գործիչների ստանալով 500,000 եվրո։ Վոլոնտեն պարգևատրվել է Ադրբեջանում քաղբանտարկյալների վերաբերյալ ԵԽԽՎ-ի զեկույցի ընդունումը դեռևս 2013-ին ձախող ելու համար։ Հետաքննության վարկածի համաձայն դրա դիմաց նրան խոստացել են 10,000,000 եվրո, որից նա կարող էր ստանալ 2,4 միլիոնը։ Վոլոնտեն մի շարք կենտրոնամետ կուսակցություններից 4 անգամ ընտրվել է Իտալիայի խորհրդանի պատգամավորների պալատի անդամ, վերջինը եղել է 2008-ին։ 2010-ի հունվարից մինչև 13-ի հունիսը նա ԵԽԽՎ-ում ղեկավարել է ԵԺԿ խմբակցությունը։ Հայաստանի մարդուրամունքների պաշտպան Արման Թաթոյան այսօր ասելույթում հայտարարել է, Գորիսի խոշորացված համայնքի շուրնուղ գյուղը ճանապարհով բաժանվել է երկու մասի՝ ադրբեջանական և հայկական։ Պաշտպանի խոսքով ճանապարհի տարբեր հատվածներն ադրբեջանական վերահսկողության ներքո են և ադրբեջանական դրոշներ ու ցուցանակներ են տեղադրված։ Գորիսից Որոտան, շուրնուղ և Կապան տանող ճանապարհի 68 կիլոմետրանոց հատվածից 21 կիլոմետրն այս պահին հաշվարկով գտնվում է ադրբեջանական վերահսկողության ներքո։ Ադրբեջանցի զինվորներն այդ ցուցանակների տեղադրում նանում են բաց այդ սադրանքների ձևով, պարբերաբար զենքով հայտնվում են այդ ճանապարհների վրա, նշում է Հայաստանի ՄԻՊ-ը։ Մի շարք հարցեր կան, որոնք ոչ միայն անվտանգության, կյանքի իրավունքին ուղիղ ուղղված սպառնալիքներ են, այլ նաև մի շարք հարցեր, որոնք երկարաժամկետ հեռանկարում լուրջ խնդիրներ կարող են առաջացնել և ընդհանրապես կարգավորված չեն, նշել է Արման Թաթոյանը։ Նա որպես օրինակ մատնանշել է իրավազորության հետ կապված հարցերը։ Եթե ադրբեջանական կոչվող տարածքում ավտովթար տեղի ունենա, պետք է ադրբեջանի քնչական մարմինները գան Հայաստանի քաղաքացիների նկատմամբ քնչական գործողություններ իրականացնեն, հարցեր են չեսրել Հայաստանի օմբուդսմենը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության անհետ կորածների մասին տեղեկատվության հավաքագրման թեժգիցն իր աշխատանքի սկզբից ի վեր ստացել է 575 դիմում, դրանք փոխանցվել են կողմերի հաշտեսման կենտրոնի որոնողական խմբերին։ Ռուս խաղապահների բոլոր գործողություններն իրականացվում են կորոնավիրուսային վարակի տարածումը կանխելու միջոցառումների համաձայն։ Ռուսաստանի խաղապազորախմբի պատասխանատվության գոտում հնարավոր միջադեպերը կանխելու ջանքերը համակարգելու համար շարունակական փոխգործակցություն է պահպանվում Ադրբեջանի և Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբերի հետ։ Վարչապետի որոշմամբ Պարման Սարգսյանը նշանակվել է Պաշտպանության նախարարի տեղակալ։ Հիշեցնենք, նա 2020 թվականի մարտի 19-ի հրամանագրով նշանակվել էր ոստիկանապետ, այնուհետև մինչև հունիսի 8-ն էր պաշտոնավարել ու ազատվել զբաղեցրած պաշտոնից։ Հայկական ժամանակի տեղեկություններով ազգային ժողովի Միքայելի խմբակցությունը արդեն բավական երկար ժամանակ է քննարկում է բարձրագույն դատական խորհրդի անդամի թափուր պաշտոնը լրացնելու թեկնածություններ։ Խմբակցությունում կարծես թե արդեն եկել են ընդհանուր որոշման, որ այդ պաշտոնում պետք է առաջադրել Հայաստանի նախկին զինդատախազ, Հայաստանի գլխավոր դատախազի նախկին տեղակալ Գագիկ Ջանգերյանի թեկնածությունը։ Իրավաբանական գիտությունների թեկնածու 65-ամյա Ջանգերյանը 2012-ին Հայազգային կոնգրես կուսակցությունների դաշինքի համամասնական ցուցակով նաև ԱԺ պատգամավոր է եղել։ Կայքի տեղեկություններով հունվարի 13-ին խմբակցությունը նախատեսում է ազգային ժողովում հանդիպում ունենալ Ջանգիրյանի հետ, որից հետո նրա թեկնածությունը առաջադրելու մասով վերջնական որոշում կկայացվի։ Քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Գյորգի Կուտոյանի մահվան դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը կասեցվել է։ Քրեական դատավարության օրենսգրքի 31-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով այն է, հայտնի չէ անձը, որը գործով պետք է ներգրավի որպես մեղադրյալ։ 38-ամյա Կուտոյանի դին հրազենային վնասվածքով, հիշեցնենք, հայտնաբերվել էր անցած տարվա հունվարի 17-ին Երևանյան շենքերից մեկի բնակարանում։ Փաստի կապակցությամբ քրեական գործը հարուցվել էր քրեական օրենսգրքի 110-րդ հոդվածի առաջին մասով ինքնասպանության հասցնել է։ Կորոնավիրուսի դեմ պատվաստանյութեր ձեռք բերելու համար Հայաստանը բանակցություններ է անցկացնում մի քանի ուղություններով։ Պատվաստանյութի առաջին խմբականակը նախատեսվում է ունենալ հունվարի վերջին կամ փետրվարի առաջին կեսին։ Այսօր ասուլիսում հայտարարել է առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ իմունականխարգելման ազգային ծրագրի ղեկավար Գայանե Սահակյանը։ Նա նշել է, որ բանակցություններ են վարում այն պատվաստանյութերը ձեռք բերելու ուղղությամբ, որոնք անցել են անհրաժեշտ հետազոտություններ ու փորձարկումներ, դրանց թվում է
են ռուսական Sputnik V-ն եւ նաեւ ամերիկյան Moderna ընկերության պատվաստանյութը։ Նախատեսում ենք բնակցության 10%-ի համար ձեռք բերել դրանք, սկզբում միայն ռիսկի խմբերում պատվաստումներ իրականացնելու համար։ Թե պատվաստանյութի որ տեսակը սկզբում կունենանք պարզ չէ, նշված 4 տեսակի պատվաստանյութերի ձեռքբերման ուղղությամբ զուգահեռաբար աշխատանքներ են տալվում, ասել է Գայանե Սահակյանը։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավարակի դեպքերի թիվն աճել է 355-ով, հասնելով 162643-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան 10 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 729-ով, 3 իրականացվել է 1885 թեստավորում։ Այսպիսով COVID-19-ի տվյալ պահին Հայաստանում բուժվում է 8393 մարդ։